music, but it's music played in that environment because every year I do some concerts in churches and cathedrals. Դա չի նշանակում, թե դա հենց կրոնիկ կամ եկեղեցու երաժշտություն է, դա երաժշտություն է, որ կատարվում է նման միջավայրում, որովհետև ես ամեն տարի եկեղեցիներում, եկեղեցական շինություններում եմ տալիս որոշ համերգներ։ And so it is one of the things I try to do when I play in a church or a cathedral is to bring some music into that environment which is a little more, is not just strictly the tradition of that particular church. Եվ երբ եկեղեցում կամ ինչ-որ տաճարում ես կատարումով հանդես եմ գալիս, միշտ փորձում եմ նաև այնտեղ ինձ հետ բերել որոշ երաժշտություն, որ չի սահմանափակվում զուտ տվյալ եկեղեցու ավանդույթով։ So in England, when I play in Canterbury Cathedral, our most famous cathedral in England in December, I shall be introducing some elements of music from other countries and from other cultures that are not strictly Christian music. Օրինակ դեկտեմբերին, երբ կատարումով հանդես կամ Անգլիայի ամենահայտնի տաճարում, Canterbury մայր տաճարում, այնտեղ ես ելույթիս մեջ նաև կկատարեմ ոչ ավանդական անգլիական եկեղեցու կամ նույնիսկ քրիստոնեության միայն պատկանող գործեր։ And I think it's good that the church or the cathedral becomes a place to bring people together, people of different beliefs, different backgrounds. It's not only to celebrate the religion of that particular building. Համարում եմ լավ է, որ եկեղեցին կամ կրոնական տաճարը դառնա վայր, որտեղ կմիախմբվեն տարբեր մարդկանց, տարբեր ժողովուրդների, տարբեր մշակույթներ կրողների երաժշտության տարրերը, ոչ թե միայն տվյալ եկեղեցու, տվյալ կրոնի, տվյալ տաճարին հարիր երաժշտությունը։ So the Church of England is a very open, welcoming and quite liberal religion. Անգլիայի եկեղեցին շատ բաց ողջունող, հյուրընկալ եւ ազատական եկեղեցի է կրոնը։ But I'm not a Christian. Բայց ես քրիստոնյա չեմ։ I just believe in the values of Christianity and the values of these beautiful ancient buildings. Բայց ես հավատում եմ քրիստոնեության արժեքներին, հավատում եմ այդ հինավուրց գեղեցիկ շինությունների արժեքին։ Ինչ կրոնի եք դուք դավանում, գիտեմ դուք հնդկական հոգեբանության փիլիսոփայությամբ եք։ I know you're interested in some Indian philosophy, but what religion do you profess? Well, if you were, I guess I would be described as somewhere between a deist and a pantheist. Եթե նկարագրեին, ես դեիստի եւ պանթեիստի մեջտեղում կլինեի։ Which is that I believe in an all-powerful God. Այսինքն ես ամենազոր Աստծուն հավատում եմ։ But I don't believe in an interventionist God, a God who imposes himself on our affairs or answers our prayers. So I don't pray. Բայց ես միջամտողական Աստծու չեմ հավատում Աստծու, որ մեր գործերին խառնվում է եւ այն Աստծուն չեմ հավատում, որ մեր աղոթքներին է արձագանքում։ Ուստի ես չեմ էլ աղոթում։ So it's a little bit closer to, I guess I'm a little bit closer to a kind of an Eastern philosophy. Այո, կարծում ավելի շատ մոտ եմ ինչ որ արևելյան, արևելքի փիլիսոփայության։ But that doesn't stop me being a quite good Christian too, because I live by the rules of Christianity. I just don't believe everything that's written in there. Միաժամանակ ես ինձ թույլ եմ տալիս շատ լավ քրիստոնյա լինել, որովհետև ես քրիստոնեության կանոններով եմ ապրում, բայց դա չի նշանակում, թե քրիստոնեության դավանածը ես ընդունում եմ կամ հավատում։ Պարոն Անդերսոն, դուք ֆլեյտիստ եք եւ կա այսպիսի հայկական ժողովրդական գործիք, դուդուկ, ըստ այն գիտեք։ Փորձել եք երբևէ նվագել կամ լսելիս ինչ տպավորություն եք ստանում։ Well, what's your impression when you hear it? I have had a look at, and because there are some makers of the duduk where you can, in America and in the UK, some people who make them for the Armenian diaspora. Կան մարդիկ Ամերիկայում էլ Անգլիայում էլ ովքեր դուդուկներ են սարքում, պատրաստում սփյուռքահայության համար օրինակ, տեսել եմ դուդուկ։ So it's possible even in my country to buy a good example, a good quality instrument. Նույնիսկ իմ երկրում կարելի է լավ որակի, լավ պատրաստված դուդուկ գնել, ձեռք բերել։ But I have to be a little bit careful playing other instruments of the flute family. Բայց ֆլեյտ ազգի այլ գործիքներ նվագելիս պետք է մի փոքր զգույշ լինեմ։ Because they're a little bit too close to this physically, but different. And so I have to be careful to concentrate on only one kind of flute. Մենք ֆիզիկապես շատ նման են այս ֆլեյտային,
բայց նաև տարբեր են։ Ես պետք է զգույշ լինեմ, որպեսզի կարողանամ ուշադրությունս սևեռած պահել այս մեկ ֆլեյտայի վրա։ Because the technique is different but similar. Նվագելու հնարքները, տեխնիկան տարբեր լինելով հանդերձ նման են։ So when I'm not playing the flute, I prefer to play an instrument where it's a completely different technique. Երբ ֆլեյտա չեմ նվագում, նախընտրում եմ նվագել գործիք, որ լրիվ այլ տեխնիկայով, այլ հնարքներով պիտի նվագես։ For instance, if I play the Indian flute, the bansuri, then if I play that for an hour and go back to playing this flute, it's terrible. Օրինակ, եթե ես 1 ժամ նվագեմ հնդկական ֆլեյտան, որ կոչվում է բանսուրի, հետո վերադառնամ այս սովորական ֆլեյտային ու սրա վրա նվագեմ, ահա որ կստացվի։ So it takes me the next hour to get used to playing the concert flute again. Հետո մի ժամ կպահանջվի, որպեսզի համերգային ֆլեյտային նորից վարժվեմ։ Հնարավոր է երբևէ դուդուկը օգտագործեք ձեր Would you possibly ever consider using duduk in your music? Well, I considered it, but for the reasons that I've said, I think for me to spend a lot of time practicing and learning an instrument that is similar but different to the flute is probably my flute, the concert flute, probably not a good idea. From my experiences of other ethnic flutes. Ինչպես ասացի, մեկ այլ ֆլեյտա, մեկ այլ շվյանման կամ ֆլեյտայանման գործիք փորձել նվագել, պարապել, շատ դժվար է եւ հետո էլ վտանգավոր է այս ֆլեյտային վերադառնալու համար, նույնը կարող եմ ասել այլ ազգերի ֆլեյտայանման գործիքների վերաբերյալ։ But it's possible that one day I will when I don't have any concerts coming up that week, then maybe I will buy one and see if I can play it. Just out of interest. Հնարավոր է որ եթե մի շաբաթ համերգ չունենամ, կարող եմ մի դուդուկ գնեմ, փորձեմ նվագել, հետաքրքրությունից դրդված, տեսնեմ ապա մի ինչ կստացվի։ Ես գիտեմ, որ դուք մասնագիտությամբ, առաջին մասնագիտությամբ նկարիչ եք։ You're a painter by your first. Սովորաբար ճարտարապետությունն են անվանում քարացած երաժշտություն։ Իսկ կերպարվեստը երաժշտության համար ինչ է։ Musical snapshot. What's fine art for music? What's the impact of fine art on music? Well, the impact, painting art on music. I think the impact of music on a lot of young art students, particularly during the 60s, was a very strong impact. And if you look at many of the great pop and rock musicians of the 60s, 70s period from the UK, most of us were art students. Most of us studied painting. 60-ական, 70-ական թվականներին հակառակ ազդեցություն կար։ Երաժշտությունը շատ ազդում էր նկարչության, գեղանկարչության ուսանողների վրա։ Եթե դիտարկեք այն ժամանակվա երաժիշտներից շատերս նկարչության բաժնի ուսանողներ էինք եւ ազդվեցինք երաժշտությամբ։ But in America, it's different. The USA, I never meet musicians who started as painters. Բայց Ամերիկայում, ԱՄՆ-ում այլ է, երբևէ չեմ հանդիպի այսօր երաժիշտների այնտեղ, ովքեր սկսել են որպես նկարիչներ կամ գեղանկարիչներ։ I think those of us growing up with the visual arts in the 60s grew up with music as a parallel kind of expression, and so it was very easy, to jump tracks, like a steam engine, like a locomotive. We could just jump tracks and carry on with music instead of painting. 60-ականներին մենք շատերս երաժշտություն ընկալում ենք որպես զուգահեռ հոսքագիծ, մեր գեղանկարչական գործունեությանը զուգահեռ անցնող երաժշտական ռելսերն էին եւ ինչպես լոկոմոտիվն է գիծ փոխում, հետո նորից վերադառնում իր հիմնական գծին, այդպես էլ մենք կարողանում ենք նկարչությունից ցածկել երաժշտություն եւ հակառակ անցումը կատարել։ But my real chosen profession was not to be a painter or a musician. I wanted to be a policeman. Բայց իմ ընտրածս երազած մասնագիտությունը, որ ուզում էի լինել, ոչ նկարիչն էր, ոչ էլ երաժիշտն էր։ Ես ուզում էի ոստիկան լինել։ Ինչու հենց ոստիկան? Yeah, I tried to join the police force. Mä փորձել եմ ժամանակին ոստիկանությունում ծառայության անցնել։ Եվ ինչպես հաջողվեց? How did it succeed? Well, they wouldn't let me in. Չընդունեցին։